Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը, որի կազմում են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ու արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, մեկնել է Իրանի Իսլամական Հանրապետություն մասնակցելու երկրի նախագահ Էբրահիմ Ռայիսի, արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանի և նրանց ուղեկցողների հարգանքի Տուրքի և ցավակցություն հայտնելու պաշտոնական միջոցառմանը։ Իրանում վարչապետը հանդիպել է Իսլամական Հեղափոխության Գերագույն առաջնորդ Սեյեդ Ալի Խամենեիի հետ և փոխանցել ցավակցություններ կատարվածի համար։ Վաղ առավոտից էլ Հայաստանում Իրանի դեսպանատանը բարձրաստիճան պաշտոնյաները քաղաքական և հասարակական դեմքերը գրառումներ են կատարում բացված սկոմատյանում ցավակցության և կարեկցանքի խոսքեր փոխանցելով Իրանի ժողովրդին։ Լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտնել է, որ պատիվ է ունեցել թե Իրանի նախագահի, թե արտգործնախարարի հետ հանդիպում ունենալ և իսկապես ցավալի է կատարվածը։ Նա նաև հայտնել է, որ նախատեսվում էր Իրանի նախագահի այցը Հայաստան։ Իրանի փոխտեսպանն էլ ընդգծել է պատմությունը, ցույց է տվել, որ Հայաստանն ու Իրանը դժվարին, ինչպես նաև ուրախության պահերին, միշտ իրար կողք են եղել։ Նա դեսպանի և դեսպանատան ողջ անձնակազմի անունից շնորհակալություն է հայտնել Հայաստանի ժողովրդին և կառավարությանը զորակցության համար։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն արձագանքել է եկեղեցականներին հարկելու վերաբերյալ իր հայտարարությունների անդրադարձերին, ներկայացնելով հարկային օրենսգրքից հատվածներ։ Նա գրել է, թե եկեղեցու չհարկելու մասին տեղեկությունները մեղմ ասած սուտ են, ուրեմն անհանգստանալու բան էլ չկա, չէ՞։ Ազգային ժողովի նախագահը կարծիք էր հայտնել, որ եկել է ժամանակը քննարկելու և հասկանալու, թե այն հարկային պարտավորությունները, որոնք բոլորի համար Հայաստանի Հանրապետությունում առկա են, եկեղեցու հանդեպ ինչու չեն կիրառվում։ Կարծում եմ, մենք այդ հարցը պետք է մոտ ժամանակները քննարկենք, որովհետև հերիք եղավ էլի մեր էմոցիաների, մեր պատմության, մեր արդեն իսկ քաղաքական դաշտում գործանելու համար գնալ աշխարհասփյուռ հայրենիքի հայաստանից փող հավաքել, հարստանալ, մոմ ծախել, կոկակոլա ծախել, գինի ծախել, գինու բանը, ռեստորաններ ունենալ ու հարկ չվճարել։ Ես հասկանամ, ինչի պետք է իրանք հարկ չվճարեն, եւ ընդհանուր առմամբ օրենսդրական առումով մենք պետք է մի հատ հենց վերանայենք, հասկանանք, թե ինչով է օրինակ եկեղեցականը, որի թաթիկը համբյուրում են, ավելի օրենքից բարձր հասարակ գործարարից, որը որ հարկ է վճարում, որը որ բանակի համար փամփուշտ է գնում, իմ համար այդ գործարարը, որը որ մեծ հարկատուները ամենակարևոր մարդիկ են, իրանք ֆինանսավորում են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Հիմա այդ մարդիկ պետք է հարկ վճարեն, իրանք պետք է հարկ չվճարեն։ Ալեն Սիմոնյանի այս հայտարարություններին արձագանքել են մի շարք հոգևորականներ, պնդելով, որ եկեղեցին հարկեր վճարում է և հազար խոշոր հարկատուների ցուցակում է։ Գիրանց տանող ճանապարհը շարունակում է փակ մնալ։ Ոստիկաններն այն փակել էին Կիրակի օրը, հայտնելով, որ սահմանապահները միջոցառում են անում։ Հիշեցնենք, որ Գիրանցում չափագրման աշխատանքներ են ընթանում, մեկնարկել են նաև հարակից աճակուրտ բնակավայրով անցնող ճանապարհի կառուցման աշխատանքները։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից էլ հայտնել են, որ Ոսկեպար գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին կնորոգվի, որի համար կհայտարարվի մրցույթ։ Ձերբակալվել է երգիչ Հայկ Ղևոնդյանի Սպիտակցի Հայկոյի որդին Հրաչյա Ղևոնդյանը։ Այս մասին հայտարարություն են տարածել փաստաբաններ Էրիկ Ալեքսանյանն ու Ալեքսանդր Կոչուբայևը, հավելելով, որ նա ձերբակալվել է իշխանությունը զավթելու մեղադրանքով։ Ախպես թե միած երկա, մտնենք առավալությունը, գրավենք, մտնենք ազգային ժողով, գրավենք, մտնենք ոստիկանության շենքը, գրավենք։ Հիմա լուճը, ես պատրաստ եմ մեռնեմ, ցավը տանեմ։ Դիկրակեն, թոքրակեն, զարավելավան մի 10-20 հոգի մարդ մերնին, բայց ընգե երկի պայես։ Դե 26-ին հանրը հավակնա, չգիտեմ։ Ես սրպազանի վրա է ուղված սաղ վարչապետի բաները, սրպազանը պետի վեկալի։ Դա։ Այսօր աշխարհահռչակ շանսոնյեր Շարլ Ազնավուրի 100-ամյա հոբելյանն է։ Մեծ հայի ծննդյան օրվա արթիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր ուղերձում ընդգծել է, որ նա համամարտկային հերոս է։ Կառավարության ղեկավարը շեշտել է, որ Շարլ Ազնավուրը Փարքի և համաշխարհային հարգանքի վայելքների մեջ տարապում էր Հայաստանի Հանրապետության ցավերով, ուրախանում և ցնցում ձեռքբերումներով։ Նիկոլ Փաշինյանը միաժամանակ նկատել է Երևանի փողոցներում զբոսանքի դուրս եկած նրա թորնիկը, փոքրիկ միսակը, իր համար դարակազմի խորհրդանիշն է այն բանի, որ հայ ժողովրդի հայրենիքի փնտրտուքը, ահա, ավարտված է, որովհետև այդ հայրենիքը գտնված է իդեմս Հայաստանի Հանրապետության։ Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարը, որը Էբրահիմ Ռայիսին ուղեկցել է մեկ այլ ուղղաթիռով, ասել է, որ օթանավի կործանման պահին եղանակը բարենպաստ է եղել, իսկ կործանված ուղղաթիռի ուղևորներից մեկը մի քանի ժամ ողջ։
Պաշտոնյայի խոսքով ուղղաթիռի անձնակազմը, որով նա թռչում էր, նկատել է նախագահական ինքնաթիռի անհետացումը մոտ 30 վայրկյան անց, այն բանից հետո, երբ օդաչուն անձնակազմի մնացած անդամներին հրամայել է բարձրանալ ամպերից վեր։ Ռայսի ուղղաթիռի անհետացումից հետո երկրորդ օդանավի անձնակազմը որոնել է նրան և փորձել կապ հաստատել նրա հետ։ Արդյունքում օդաչուներին հաջողվել է կապ հաստատել Թավրիզ քաղաքի իմամ Սայեդ Մոհամադ Ալի Ալ-Հաշեմի հետ, որ ինքնաթիռում եղել է Ռայսիի հետ։ Էսմայլին ասել է, որ անձնակազմը կապի մեջ է եղել նրա հետ մահից մի քանի ժամ առաջ, նրա խոսքերից պարզ է դարձել, որ կործանվել է նախագահական ուղղաթիռը։ Հիշեցնենք, որ Ռայսիին արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանին և այլ պաշտոնյաների տեղափոխող ուղղաթիռը կործանվել էր մայիսի 19-ին երկրի հյուսիս արևմուտքում, երբ նրանք վերադառնալիս էին եղել Ադրբեջանից։